لبيكك. جاي نسات از گلوخ چه سانو؟ گلوخ خانم من هنگستانو میت زد زمان اونه کار است کجا مالک؟ خانم چی کرد که؟ هتو. هتو وای ناسه ایرخ نورم. ایرخ. کرد نازل مگاه باغ دوش آن تو. گور پتی لیوار نه تله لکن در تراتا. اکشن اینجا سله سارلنگ منو ما برن. یه رفتم برن. بس هستیم یه رکو جمع میچ. بوت یه رکو آره و երկու շաբաթ մեջ։ Հա բայց ինքը բանը յուզեթի ո՞նց բերեմ եմ։ Լավ էլ։ Բուշ կրոջ հարցի ինչ եղա։ Չի եկել։ Արդեն վատը որ չի եկել։ Արա այն երեխան ընդ այդ այ քեզ բան արա։ Զանգեմ դնում քան ուշում։ Ի։ Հա ասա ինչ կա։ Ես հետ ռայքիչ։ Ի ինչ ասա։ Միքինա եկել ասում եմ երեխու բուշ կրնա։ Հա հա ասա թող գա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ճանաչում եմ իրան։ Բարև ձեզ։